պակասանցկացրել այս պահին Փյունիկը Ուրարտուին զիջում է 13 միավ հիմնականում, ովքեր խաղում են կոնֆերենցիան Ռոբերտ Արզումանյանը Ուրարտուում աշխատանքի վերջին կես տարում գրեթե մշտապես օգտագործում էր եւ այսպես դարպասապահ Վարդան Շահատունի համար 77 կենտրոնական պաշտպաններ, համար 18 Էբենեզեր Պրինց Օկեզիե, համար 6 Հայկ Մուսախանյան, համար 5 Նորայջ Նիկողոսյան։ Երկու եզրային ֆուտբոլիստներ ձախից համար 23 Հայկ Ղևոնդյան, աջից համար 22 Ռուբեն Եսա հանդիպումը սպասարկում է խաղը։ Պաշտպանների թիկունք նմանատիպ փոխանցումները կարող են հարվածային դիրք դուրս բերել Ռուբեն Եսայանի Friday այդպես էլ տեղեկ այս գրվի Սպիրոնիկ Պետրոսյան խնում է գնդակը Ղևոնդյանից, շարժվում առաջ, լավ փոխանցում է Կարաբալիո, Տքնաջան աշխատում է, մենք տեսնում ենք նրա կենտրոնանալ, Սալվես Նիկողոսյանը Կովալենկով Յունիկի Եթե այսպես շարունակվի, գուցե Եղիշե Մելիքյանը ընդմիջումից հետո այլ տարբերակներ դիտարկի հարձակման գծում, Յուրի Գարեգինյան վերջապես Կարապետյանի նոան ունենում է գրոհը շարունակելու ուղղակի իդեալական հնարավորություն, բայց գնդակի կորուստ այդ դիրքում կարող է անդառնալի հետևանքների հանգեցնել, Ադամս Ֆրայդեյ Կովալենկոն հեռացրեց, ավելի քան մեկ ամիս է ինչ չէր եղել մեկնարկային կազմում, Կի պահերը ավելի շատ էին, պաշտպանվում է Կարաբալիո, Կարապետյան բավարտվի, Սալու Սյանը լավ չընդունեց գնդակը, բայց պայքարեց գնդակը, վերադարձրեց Ռուբեն Եսայան, արագություն է զարգացնում, Եսայանին օգնություն է պետք արված, ենք երկու գործում կարելի առանձնացնել, բարձ փոխանցում առաջ Խոսե Կարաբալյոյին, մրցակցի մտաղացումը կարդաց Ադամս Ֆրայդեյը եւ հիմա փորձում է, այո, ներխուժում է Տուգանային հրապարակ, Արասոս Բիլիս տեղաշարժվեց կենտրոն, Արասոս Բիլիս սարված շեղը եւ այսպես Արասոս Բիլիս սարված հեռացնում է վալու առաջ Փյունիկը, ել ավելի մեծ տարածություններ կարող է տալ, իսկ մեծ գնդակը Փյունիկը փոխանցում Տուգանային հրապարակ եւ գնդակը դարպասում է Խոսե Էրիկե Կարաբալյո, Սալու պատվական Ավետիսյան, հիմա էլ Նոայի կազմում փոխանցման մտածողը պատվական Ավետիսյան, հնարավոր բոլոր հասցեատերերի փակել է ուղակի Կարաբալյո, Կարաբալյո փոխանցումը կատարված է Ֆրայդեյի, զգոնությունը կորցնի եւ հավատա հաղթանակին, Արսեն Հայրապետյան արված է կատարում, հեռացրեց գնդակը Բուչնե, վերջին 20-30 րոպեները դիտարկենք, ապա Փյունիկը շատ է գոլային պահեր ստեղծել եւ ահա եւս